Հերթական խարդախության զոհը ունենք, այս անգամ էլ 13 Pro են բլոկել, դարձյալ Telegram-ով, գրելով իրենց iCloud-ը այնտեղ համոզել են, որ հավաքեն ու հետո փակել ու գումար են պահանջել։ Խնդրեմ, բացման տևողություն ես ձեզ ցույց տամ։ Նշեմ, որ հաճախորդը մեզ գրել էր Ախրքալակից WhatsApp-ի միջոցով, պայմանավորվեցինք, հեռախոսը ուղարկեց մեզ բացման։ Իրան այդ ձև էր հարմար, թե չէ հեռակակարգով էլ է հնարավոր կատարել այս ամեն ինչը։ Խնդրեմ, ձեր աչքի առաջ ցույց տամ այդ տևողությունն ու ինչպես կատարվեց այդ ամեն ինչը։ Հատուկ услуга է զակազով, նշեմ, որ բավականին թանկ։ 13 Pro-ի դեպքում այն արժեցավ 75 000, տևեց ընդամենը 1 ժամ։ Ահա տեսեք վերջնական տեսքը, միանում է լրիվ նորի պես, էլ ոչ մի iCloud, ոչ մի բան չկա, լրիվ մաքուր հեռախոսի պես կակտիվանա։ Եվս մեկ անգամ հորդորում եմ ուշադիր լինել Telegram-ով եկած սիլքեկին նամակներին շատ զգուշությամբ պատասխանեք, եթե դաժե անհայտ հղումներ են գալիս, մի մտեք այդտեղ, ու առավել եւս ձեր iPhone-ի վրա մի հավաքեք ուրիշի iCloud-ը, դա կբերի հսկայական խնդիրներ, որ չընկնեք ծուղակ ու նմանատիպ պրոբլեմներ չունենաք։ Խնդրեմ, այս էլ վերջնական տեսքը։ Իսկ եթե այնուամենայնիվ այդ արդեն նման խնդրի առաջ եք, կարող եք կապնվել մեզ հետ։ Աշխատում ենք Գյումրիում, դե իսկ այս աշխատանքը կարելի է կատարել նաև հեռակա տարբերակով։ Այսքանը։